Ախ, արա, վերջապես առավոտը բացվավ ու բերեք սունդուկիցս։ Դու ես մեղավոր։ Դու արեցիր, որ այդ ամեն ինչը եղավ։ Շ, սեներ։ Սպասեք, գոտունա։ Սաղ դու ես մեղավոր, սես։ Ես ինչ եմ մեղավոր, արա, դու ես փչացրել։ Հետս արա, մի խոսա, ես ոչ մի բանը չեմ արել։ Հələ սպասեք, խի եք կռվում, հələ մի վայրկյան, մի վայրկյան։ Ինչ ա եղել, խի եք կռվում։ Էսի սաղ հակառուտն է փչացրել, գյուղապետների վրա է խոսում։ Դու ես փչացրել, համար է խոսում։ Հələ մի վայրկյան։ Չեմ արել։ Հələ սուս մնացեք։ Գյուղապետ, դու գիտես ով ա փչացրել։ Ես տեղյակ չեմ, ուղղակի եկա, իրանք կռվում էին, հետո ասեցին, որ ագարոտներն են փչացրել։ Ո՞ր ագարոտն ա փչացել։ Ես արդեն սաղ դզել եմ տվել։ Պարզ ա։ Հարուստ գյուղացի, բա դու խի ես եկել։ Ես էլ ասի, անտերամիշտ կռիվ ա։ Դե դու անպայման ես, չէ՞։ Հա, հիմա ինձ ասեք, ինչ ա եղել։ Ճիշտն ով ա։ Ես եմ ճիշտ ասում, հայ Սաքո։ Ես եմ ճիշտ ասում, արա։ Ես եմ ճիշտ ասում։ Հələ մի վայրկյան, մի վայրկյան, իրար լավը չեք տնում, ձորի մեջ իրար կրակ եք, էլի։ В общем, Ժիծել, խի ես ագարոտն է փչացրել։ Հայ Սաքո ջան, ես չեմ փչացրել։ Ինքն ա փչացրել։ Five Don? Սուտ ա խոսում։ Բայց ով ա սենց սիրունացրել։ Անցած վիդեոին ես էսի չէի ցանել։ Ով ա սիրունացրել։ Գյուղապետը առավոտ արեց, ասեց, Five Don-ը կպատժվի, եթե մյուս անգամ ագարոտն է փչանա, բայց էսի էր փչացել, սես որ թուրս տամ գլխից։ Հոп, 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 հոп։ Ճիշտ է, ես իրան չեմ պաշտպանում։ Ճիշտ ես անում։ Ես իրա հետ չէի, քո հետ էի, ես քեզ չեմ պաշտպանում, բայց խի ես ագարոտն է փչացրել։ Ես չեմ փչացրել, ինքն ա փչացրել, էս կարմրուկն ա փչացրել։ Ձենդ ես կարմրուկ չեմ, ինչ ես։ Լավ, մի վիճեք, մի վիճեք, Five Don ջան, հələ գաս մի հատ։ Արի, Ազի ջան, արի։ Օպպա։ Ինչ ա եղել։ Ես ագարոտներն էի հավաքում, գյուղապետն էլ նայում էր, բայց գյուղապետը մի պահ գնաց գյուղացին կանչել Հա, էր հետո։ այնտեղ, էս գյուղացին եկել էր, թռվռում էր, հող էր փչացնում, ասում էր, անդադ կգնամ գյուղապետին կասեմ, ասում էր ինձ, քո գյուղապետը չի հետաքրքրում։ Ոյ քու, հենց տենց է ասեց։ Հա։ Արա Ժիծել, խի ես ասել գյուղապետը ինձ չի հետաքրքրում։ Ես տենց բան չեմ ասել, էսի սուտ ա խոսում։ Սուտ չեմ խոսում։ Սպա, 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 սպա։ Վարդագույն գյուղացի։ Չգիտեմ ինչ գույն ես, ես քո անունը չգիտեմ։ Գյուղացի, ճիշտ ա ասում սպիտակ գյուղացին։ Ես տե չեմ եղել։ Հարուստ գյուղացի, դու տե ես եղել։ Հա։ Հա բա ով ա իրանից ճիշտ։ Ես մենակ տեսել եմ, որ Five Don-ը գործ էր անում, էս սպիտակ Ժիծելն էլ գնաց քանդեց։ Ժիծել, խի ես սուտ խոսում, բա ասում ես ոչ մի բան չեմ արել։ Որովհետև ինքն է իմ յանի ագարոտն ա փչացրել։ Դուք էս գյուղի մեջ ագարոտ չունեք։ Как бы դու էլ չունես, բայց գյուղապետը ոնց հասկացա, քեզ էլի աշխատանքի ան տունը։ Հա։ Գյուղապետ, ճիշտ ա ասում, իրան աշխատանքի ես ընդունել։ Հա, հա, ընդունել եմ, այսօր օրը լավ ա աշխատում։ Ինքն էլ ա տեսել, որ ասել ա գյուղապետն ինձ չի հետաքրքրում։ Ճիշտ ա ասում։ Հա, հա, ճիշտ ա ասում։ Գյուղապետ, տենում ես քո մասին ինչ ա ասել էսի։ Ա, ես իրան խիստ կպատժեմ էսա, նոր կիմանա։ Կարոչի, հələ դու, կարմրուկ ջան, արի, ոնց որ Ժիծելը ասեց քեզ։ Կլինի մի հատ հանգիստ օր, որ ես իմ վիդեոն սկսեմ ու սենց կռակազիլ բան չլինի։ Կլինի, եթե էս գյուղացին հրաժարական տանք, հեռացնենք էս գյուղից։ Անտանիչ խանգարում է։ Как бы ժողովուրդս բերեք դուք լայք է դրեք, բաժանորդագրվեք ալիքին, իսկ ես как бы գնամ ու մատիգաս վերցնեմ ու ես ինքս ագարոտները հավաքեմ, թե չէ էս կռակազիլները մի քիչ ալաբուլա են երևում։ Դու ագարոտ մի հավաքի, թող։ Ինչի՞։ Մի հավաքի, պետք չի, պետք չի։ Ապրես, որ հավաքում ես, ինձ օգնում ես։ Ես այսօր քնիցս զարթնել եմ, երազիս ագարոտ էի հավաքում, գյուղում հանդարտ էր էնել։ Որ մի երազն ա իրականանում է։ Կռակաձիլներ, արա։ Մի օր չեղավ, ես քնիցս չզարթնում, մի հատ Ու էլի այդ թեման բացեցիր, ասում եմ, ես չեմ արել, այնա գյուղապետը Ախպերական։ ապացուցեցինք։ Գնամ մոտիկ լսեմ։ Ինչ ա եղել, խոսացեք, ես հաշվեք, ստեղ չեմ։ Դու ես ամեն ինչ սկսել, դրա համար գյուղապետը իր վրա խոսաց։ Գյուղապետի մոտ էլ ապացուցեցինք սաղս, որ դու ես մեղավորը։ Էլ ինչ։ Ասենք մեղավոր եմ, ախի ես ինձ խփում։ Բայց ինքը քեզ չխփեց։ Ես ուղղակի մի թե Դու դե չես եղել։ Դեբիլ ես դու։ Ժողովուրդ, ունքերը երկար, ուղեղը կարճ։ Տղա ջան, գործ չունես հետը, հարուստ գյուղացու պես արա, ասես մի հատ գնա սիրուն ցեպ առ։ Չնայած էս ցեպից չենք կարա, չէ՞, առնենք մենք։ Չէ, չես կարա։ Կարոչի ժողովուրդս, մենք մեր ագարոդները կհավաքենք, մենք էս կռակադիլների հետ գործ չունենք, մենք մեր ագարոդներն ենք հավաքում, ինձ ջան հանգստացնեք, թե չէ սաղիդ գյուղից հանելու եմ, գյուղապետ քեզ էլ։ Չգիտեմ լսես թե չէ, բայց կարևորը իմացաք, որ սաղիդ կհանեմ, քեզ էլ կարմրուկ։ Դու չես կարա ինձ վերջում տանես։ Սուր են ուզում իրար տանեն։ Տղաներ, մի հատ բան առաջարկեմ։ Ասա։ Դու ուզում ես, որ ասեմ։ Հա։ Այն վերջում մի հատ փոս կա, ասես ձոր ա։ Կուզեք պիստոլետ բերեմ տամ ձեզ, գնացեք ձորը իրար կրակեք, պրծեք։ Էս ինձ անընդհատ այդ թեման ա բացում, ասում է ես եմ մեղավորը իբր, բայց ինքն ա մեղավոր։ Ժիծել, մի խփի, մի խփի, Ֆայվդոն ջան։ Ժիծել, մյուս անգամ դու հավայի բաներ խոսացիր, մատի գաս վգա, քեզ տանելու եմ քաղաք։ Ասում է ինձ տանելու է մեղավզան կթափի վրես էլ չասեմ ինչ լսնի։ Թարիկ մրիկ։ Կեղտեր։ Դուք երկուսդ էլ անցած վիդեոներին էլ տեսաք, որ էլի սպիտակ գյուղացին ծեծել էր Ֆայվդոնին, գցել էր էս կողի փոսը։ Էն մյուս վիդեոին թաղել էին։ Ես այդ օրվանից մենակ Ֆայվդոնի կողմից եմ, որովհետև ժողովուրդս, էս խեղճ տղեն մեղք ա, մեղք ա, հա, մեղք ա, եկավ ընկավ կրակը։ Բա քեզ պետք էր, Ֆայվդոն ջան։ Չգիտեմ։ Դու մենակ իմ խաթր մնա, էլի ախպերական։ Ինձ ես կանչում։ Լավ, Ֆայվդոն ջան, դու գործ չունես էդ, արի բան եմ ասում, արի, արի։ Արի։ Մեր մեջ շան տեղ մի դիր։ Մեր մեջ շան տեղ չդնեմ։ Հա, իրան շան տեղ մի դիր։ Ինքը փտփտալու է, ներվերդ ուտելու է, խփես տանի գյուղապետի մոտ քեզի։ Չի կարա։ Գյուղապետը իրան մի քիչ բարեկամոտ ա։ Չգիտեիր։ Որ բարեկամ ա, դա չի նշանակում պիտի իրա մեղավորությունը իմ վրա գցի։ Չէ, գյուղապետը էս պահին քեզ պաշտպանեց։ Տեսաք չէ, ժողովուրդ, այն կռակադիլը մեր Ֆայվդոնին նեղացնում էր, չէ, Ֆայվդոն ջան։ Հա։ Նեղացել ես իրանից։ Հա։ Դրա համար բոքսով տվիր բերնին։ Հա։ Ներվերս չէր իզիկում, այնքան վատ բան էր իմ հանդեպ արել, չդիմացը տվեցի սպանեց։ Մի օր էս տեղում թաղում են, մի օր չգիտեմ։ Տանում կորցնում են։ 100%։ Նույնիսկ այն օրը, որ փոսի միջից էի ելել, Հələ մի վայրկյան, մի վայրկյան։ Շուրջս էր կատարվում։ Հələ մի վայրկյան։ Բարև ձեզ։ Բարև։ Է, հարս գյուղացի, բա դու ընդ կայնած ես։ Էդ ես չեմ, ես ուղղակի իրա շորերից եմ հագել։ Ոնց դու էս ցեպից ես կարացել առնես։ Չէ, էսի ֆեյք ա։ Հələ նայ, էն գյուղացին։ Հա, ոնց որ հարուստ գյուղացին լինի։ Հա, նման եմ, չէ՞։ Շատ։ Դա Ներեք, իսկ դուք ով ես։ Իսկ դուք ով ես։ Գործ չունես հետները, իրական հարուստ գյուղացու թիկնապաներն են։ Արի թռանք։ Հա, արի։ Կարոչի ժողովուրդս։ Կներեք, կներեք, մենք շփոթել էինք։ Գնանք մի հատ, как бы, մեր վեշերը դնենք տանը։ Вот։ Այսենց, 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 այսենց ու այսենց։ Ու պետք է ես գնամ մի հատ գյուղապետին հրմշտեմ, առանձին բան ասեմ։ Դու էլ էիր պաշտպանում այդ գյուղացուն։ Էդ ում հետ ա խոսում։ Եթե դու էլ էիր պաշտպանում, գնա իմ տնից։ Գյուղապետ, մի հատ, մի հատ։ Տեսա, որ պաշտպանում էիր։ Բաբամ, մի քիչ, Սուս, գյուղապետի հետ խոսամ էլի։ Չես լսում, չէ՞ մեզ։ Չէ, չէ։ Գյուղապետ, Էս սպիտակ գյուղացուն ես պաշտպանում, թե Five Don-ին։ Ճիշտն ասա մենակ։ Դե երկուսին էլ, էն իմ բարեկամս է, էն էլ իմ շատ սիրելի գյուղացին է։ Աբա ես արա։ Դե դու առաջնահերթ էլի։ Բա ինչ անենք, սպիտակ գյուղացուն հանենք, ուի։ Չէ, հորեղբորս տղեն ա։ Լուրջ ես ասում։ Հալալ հորեղբորս չէ։ Fake։ Fake։ Այսինքն fake։ Двоюродный, հա։ Հա, հա։ Հասկանալի է։ Ինչ կմաղթես իմ բաժանորդներին։ Թող լավ լինեն, ապե։ Էդե TikTok ես նայում դու, էլի։ Հա, այս երկու օրը սովորել եմ։ Շորցս, գյուղապետը գժվում է։ Կարոչի, մտնեմ տուն։ Լայք է դնում ենք, բաժանորդագրվում ենք ալիքին, իսկ մենք կհանդիպենք մյուս գժանոցում։